Առաջում այսքանը մեր ծրագրի գործընկերների մասին, իսկ հիմա ես պատիվ ունեմ ներկայացնելու իմ այսօրվա հյուրերին, միշտ սպասված այս տաղավարում, մեր ծրագրում և մեր հեռուստաընկերությունում, արդեն օրվա ընթացքում մի քանի անգամ հասրել եմ տեղեկացնել, որ վաղը դեկտեմբերի 3-ին սպասվում է մի շատ գեղեցիկ մենահամերգ, որի, ասեմ այսպես, գլխավոր հերոսը, կոմպոզիտոր և երգչուհի Լիլիթ Պիպոյանն է, ում այս պահին սիրով ողջունում եմ։ Եվ իհարկե, այսօր այստեղ է մեր տաղավարում Cafesjian Center-ի կենտրոնի հանրային կապերի տնօրեն Աննա Սիմոնյանը, ողջույն Աննա։ Եթե դուք այստեղ եք, ուրեմն մենք խոսում ենք հերթական հետաքրքիր համերգի մասին, հերթական բառը այստեղ բացարձակ ավելորդ է, և թերևս վաղը երեկոյան ժամը 20-ին հատուկ համերգների, չէ, հատուկ միջոցառումների սրահում սպասում է Լիլիթ Պիպոյանի մենահամերգը։ Առաջին հարցը ձեզ եմ ուզում տալ։ Միշտ, երբ որ ես լսում եմ, որ Լիլիթ Պիպոյանը պիտի որևէ համերգով հանդես գա, ու եթե բախտը լինում կամ ներկալինել կամ հեռուստատեսությամբ հետո ինչ-որ հատվածներ դիտել, կրկին ու կրկին գալիս եմ այն եզրակացությանը, որ դուք անառիթ և հերթական համերգ երբեք չեք ունենում։ Միշտ դրանք ինչ-որ բանով առանձնանում են, ունեն ինչ-որ մի կորիզ, որը տարբերում է նախորդից և հաջորդից, հա, որն է այս համերգի հիմնական առանցքը։ Կուտակվել է նոր ծրագիր այս ընթացքում, երբ ես ելույթ չեմ ունեցել, երկու սկավառակի ծրագիր, և պետք էր արդեն հանձնել հանդիսատեսի դատին, հա, մի խոսքով, և նաև շատ կարոտել եմ իհարկե ելույթ ունենալու բեմին, կարոտել եմ իմ ունկնդիրներին, և նաև Cafesjian մշակութային կենտրոնը, արվեստի կենտրոնը հնարավորություն է տվել ելույթ ունենալու ավելի քան սեղմ կազմով, որը կարևոր է, և ես հրավիրել եմ այսպիսով Լարային Քարյակ, նոր Քարյակ, որի հետ համագործակցում ենք արդեն կարծես թե մշտական տարբերակով, և բացի դրանից հրավիրել եմ սաքսոֆոնահար, ֆլեյտահար, երկու հարվածային գործիքների վրա նվագողների և գիտարահարի, և լինելու է դաշնամուր, և լինելու է նոր ծրագիր, նորոգված ծրագիր, ավելի շուտ ես կասեի, որտեղ գիտեմ, որ հին ծրագիրն էլ միշտ սիրելի է ու հանդիսատեսը ուզում է։ Անպայման մարդիկ կան, չէ, հեղինակներ, որոնց սպասում են հատկապես։ Ես ինքս հակված եմ ավելի միշտ նոր ծրագիր ներկայացնելու, բայց ուրեմն ինձ բազմիցս ասել եմ, որ նաև հին երգերը պարտադիր կարգով։ Այդ դուք ձեր խոսքում նշեցիք, որ երկու ձայնասկավարակի նյութ արդեն գոյություն ունի, դրանք արդեն հանձնված են ձայնասկավարակին, թե… Ոչ, հանձնված չեն։ Այսինքն բացառիկ նյութեր են լսելու, որոնք դեռ չկան։ Այո, չէ, այո, պրեմիերաներ են լինելու, երբեք չկատարված, չձայնագրված։ Շատ լավ։ Աննա, ես գիտեմ, որ դուք հատուկ ուշադրությամբ եք, հա, այսպես ընտրում այն մարդկանց, այն արտիստերին, ովքեր ներկայանալու են Cafesjian-ում։ Ինչպես եղավ Լիլիթ Պիպոյանի հետ համագործակցության գաղափարը, հա, ումներ, որտեղ ծնվեց։ Իհարկե մենք անշուշտ մեծ ուշադրություն ենք դարձնում այն երաժիշտներին, որոնք մեզ մոտ համերգ են տալիս, որը համերգով են հանդես գալիս, որովհետև Cafesjian արվեստի կենտրոնը ունի իր չափանիշները։ Մեզ համար կարևոր է, որ այդ երաժիշտ, այդ ստեղծագործողը ունենա իր նոր խոսքը արվեստի մեջ, հայ մշակույթի մեջ, և կարծում եմ, որ Լիլիթի ավանդը հայ մշակույթում անկասկածելի է, բոլորի շատ լավ հայտնի է, ես ինքս հիշում եմ առաջին անգամ, երբ Լիլիթին լսեցի դեռ 90-ականների կեսերին, այսօր դա է պատում, այնքան մեծ է տպավորությունս, որ հենց խոսքն ընկավ Լիլիթ Պիպոյանի համերգի մասին, ես շատ անձամբ ես բուրըն արձագանքեցի, և մեր ամբողջ աշխատակազմը, պատկերացրեք, մեծ ակնկալիքներ ունի մեր վաղվա համերգից։ Շատ լավ։ Այս մի բան է հետաքրքիր, Լիլիթ, եղավ մի ժամանակաշրջան, երբ ձեր անունը ավելի հաճախ էինք լսում, թերևս դա կապված էր նաև նրա հետ, որ եղան տեսահոլովակներ, հա, մի բան, որը կարծես թե չդարձավ ավանդույթ ձեր գործունեության մեջ ու շարունակություն չունեցավ, ինչներ այն ժամանակվա նման գործունեության պատճառը, և որն է պատճառը, որ այսօր դա չի շարունակվում։ Մայք Արագյան ինքը ինձ գտավ, առաջարկեց, քանի որ լսել էր Սան Ֆրանցիսկոյում, հավանել էր, տեղափոխվել էր Հայաստան, առաջարկեց այդ տեսահոլովակները, նկալի թե նա չլիներ, երևի ես այս երկուսն էլ չէի ունենա։ Ներողություն պիտի ընդհատեմ, դա փոխեց ինչ-որ բան, դա տվեց Լիլիթ Պիպոյան արվեստագետին։ Դե, քանի որ հիմա լուրը հասնում է հիմնականում հեռուստատեսությամբ մարդկանց, ուրեմն պիտի ունենաս պարտադիր կարգով տեսանյութ, ես աուդիո նյութ եմ պատրաստում, ես ասենք դա հավելյալ ինչ-որ մի բան է, որը գալիս է այդ երաժշտությանը կպչում է, ծաղկացնում, զարդարում գուցե, բայց իրականում
Երաժշտություն եմ ես ստեղծում, այսինքն շատ դժվար է այն բանը, որ պիտի հերոսատեսությամբ անպայման տեսանյութի վրա կպնի դա, հասկանում եք։ Այսինքն կան դիսոնանս ենթադրում եք, որ դրանք խանգարեն երգին, երաժշտությանը։ Չէ, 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 մի հատ պաստար մեծ կպցնել, ասենք օրինակ ֆիլհարմոնիայի փոքր դահլիճի մոտ, Բաբաջանյան է անվան սրահի մոտ, և ամբողջ դահլիճը կարող էր լցվել, որտեղ մարդիկ միսակ հետևում էին, հիմա ոչ, հիմա եթե հերոսատեսությամբ չի գնում նյութ, կամ գովաստ, կամ տեսահոլովակ, քո մասին մոռանում են, հիմա ես իմ աշխատանքը չեմ դադարեցրել, բայց քանի որ չկան նոր հոլովակներ և հին ինչքան կարող է պտտվել, դրա համար է, որ դուք ասում եք, որ իմ մասին չեք լսում։ Այո, ու տպավորությունը այդպես է, տպավորությունը, եթե չկա տեսահոլովակ, թվում է, թե արվեստագետը հանգստանում։ Այո, այո, եթե չկա, այո, և եթե, նույնիսկ եթե դու ունենում ես համերգ դեր ինչ-որ տեղերում, դրանք ոնց որ թվում են ինչ-որ փակ ին Gişer, aşnan gişer Şahın içer, öz gedin akşer Arno san ıxşun halker İm yâre serd mıdelen ku İm yâre gava garek Are vite Շառնակվում է բարև երկիր տեղեկատվականը, այս պային դիտում ենք Լիլիթ Պիպոյանի աշնանգիշեր կոչվող տեսահոլովակը, իզեզ եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ վաղը դեկտեմբերի 3-ին Կաֆեսջյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների Անեք այն ինչ-որ հիմա կասի աննան։ Եթե մենք Կաֆեսջյան արվեստի կենտրոն պատվիրելու տոմսեր կամ գնելու տոմսեր, դա կարելի անել մեր այցելուների կենտրոնից կամ զանգահարելով 56-72-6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 2
Այնքան շատ են այցելուները, հա։ Այո, մենք ստիպված ենք լինում դադարեցնել տոմսերի վաճառքը, որովհետև բարեբախտաբար եւ նույնիսկ միտումնաբար ես կասեի, մեզ մոտ ելույթ են ունենում իրոք լավագույն երաժիշտները։ Մենք ունեցել ենք Սվետլանա Նավասարդյանի մենահամերգը, որ բնականաբար 120 հոգանոց դե սրահատվում է, թե փոքր է։ Անցյալ շաբաթ ունեցել ենք Կադանս համույթի համերգը, որ նույնպես շատ մեծ հետաքրքրությամբ անցալվեց եւ նույնպես մենք մտածեցինք, որ միգուցե մի քիչ էլ փոքր է։ Բայց մյուս կողմից մեր սրահ
ունի որոշակի կամերային մթնոլորտ եւ թույլ է տալիս ավելի անմիջական շփման մեջ լինել արվեստագետի երաժիշտների հետ այդ դեպքում, քան կլինի ավելի մեծ հնարավորություն։ Պայմանը հարցնեմ, թե որն է ձերը, հարգելի Լիլիթ, ավելի մեծ, հա, համերգասրահում ելույթ ունենալը, թե ամեն դեպքում նման փոքրիկ գողտրիկ անկյունները դες համար ավելի հարազատ են։ Փոքրիկ անկյունները հարազատ են, բայց որոշակի չափից փոքր չպետք է լինի։ Համենայն դեպս 120-ը դա երևի ցածի սահմանն է։ Ես կարծում եմ, որ բայց քանի որ սրահը շատ գեղեցիկ է ու մոդեռն ոճով ձևավորած ուղիղ մաքուր գծերով ժամանակակից լավ սարքավորված բեմ ունի, ես հաճույքով եմ ակնկալում վաղվա համերգի իմ հաճույքը, սպասում եմ դրան, որովհետև ես էթիկական առումով էլ գիտեք կարևոր է ինչպիսի միջավայրում ես գտնվում, եւ ես կարծում եմ, որ այդ առումով, որ նա ժամանակակից սրահ է լավ ճաշակով արված ինտերիերով, դա ունի նշանակություն, եւ դա ինչ որ առումով կապվում է նաեւ իմ երաժշտության հետ։ Շատ լավ։ Իդեպ ձեր երաժշտության մասին, այ հետաքրքիր է, ես գիտեմ, որ յուրաքանչյուր ստեղ արվեստագետի համար, հա, հասկապես ստեղծագործող մարդու համար շատ կարեւոր է իր ստեղծածի ճակատագիրը։ Այ ինչ կասեք դուք սրա մասին, դուք ունեք ինչ որ հավակնություններ, որոնք այսպես սրտի խորքում միգուցե պահում եք, այսինքն դրանց հավերժքյանք, հա, կամ չգիտեմ, որն է այս պարագայում ձեր լավագույն բարեմաղթանքը ձեր ստեղծագործություններին։ Իմ երկերի մեջ կան մի քանիսը, որոնք փայլուն կերպով կարող էին լինել ֆիլմի երաժշտություն։ Ես այդպես տեսնում եմ դա, հա, լսում եմ դա, ընդ որում այդ ֆիլմը կարող էր լինել, օրինակ, ասենք, Արևմտյան Հայաստանի մասին, կամ մի երկու օրինակ, որը կոչվում է Գարուն Ամառաշուն Ձմեր երկարուկ երգի, դա կարող էր լինել ֆիլմ փոքրիկ։ Հավակնություններ, ի՞նչ նշանակում հավակնություններ։ Չէ, դրական իմաստով։ Չէ, այսինքն, չէ, ես հասկանում եմ, բայց ի՞նչ հավակնություն կարող է ունենալ արտիստը։ Ես, ասենք, իմ ներդրումը արել եմ, ասենք, իմ հոգին դրել եմ դրա մեջ, ամենայն պատասխանատվությամբ, մանրակրկիտ կերպով աշխատելով։ Իսկ թե ինչ կյանք կունենա դա, կյանքը ցույց կտա։ Ես ինչու այդ հարցը տվեցի, որովհետև ես դեռևս մեր նախորդ հատվածի, հա, զրույցից ինչ որ իմաստով ընկալեցի ու հասկացա, որ տարածման խնդիրները ստեղծագործության, դու կարծես ես ինձանից վանում եք։ Ես դա ճիշտ եմ ընկալում։ Դե ես դրանով չեմ զբաղվում, ես դրանով չեմ սիրում զբաղվել։ Նորմալ է, ամբողջ աշխարհում արվեստագետները դրանով չեն զբաղվում, ուղղակի մեր երկրում է, որ արտիստը ինքն է ստիպված զբաղվել նաև, հա, այդ հարցերով։ Ես դրանով չեմ կարողանում զբաղվել, ուղղակի դա ինձանից այնքան էներգիա է տանում եւ օտար էներգիա է, գիտեք, տանում։ Իմ բանը չի դա։ Մենք լսել ենք բոլոր երգերը, որոնք գրել է Լիլիթ Պիպոյան։ Չէ, հաստատ չեք լսել։ Որոնք են մնում տանը այդպես էլ գրված։ Ա, որոնք գիտեք ինչ կա, այսպես ինչ որ էտապի մեջ չեմ հավանում, ասենք թե, ու չեմ անդրադնում դրա, բայց այդ ինչ որ անցնում է մի առժամանակ, երկար ժամանակ կարող է, տարիներ կարող են անցնել, ասենք երբ որ ես թերթում տեսնում, որ վայ, բայց ված չէր, ասենք կարելի է անել, ու դրանք նորից կյանքի եմ կոչում, բայց ինձ թվում է դուք այդ նկա, ես ուրիշ առումով։ Այդ երկեր որոնք էսպես, հա։ Ահա, իհարկե կան, հա կան։ Շատ լավ, մենք զանգում ենք, լսենք հեռուստատի տողին, բարև ձեզ։ Այո, բարև ձեզ։ Ներկայացեք, խնդրում եմ, մենք լսում ենք ձեզ։ Իմ անունը Արևիկ է։ Հաճելի է, Արևիկ, և ես շատ ուրախ եմ այսօր եթերում Լիլիթ Պիպոյանին տեսնելու, նա ռեկտիզգում, ինչպես բոլոր մեծությունները, մեծանը 3 սերունդ է ապրում, և եթե հանկարծ առիթերինում լսելու նրա երգը, մենք ոչ մեկից մտքով չի անցնում Արիքը փոխել, ապրում է 7-15 տարեկան մարդիկ, և բոլորիս համար ինքը շատ հաճելի է, կայացած երաժիշտ է, կարանցած երգչուհի է, և ոչ թե ինքը պետք է դեպի մեզ գա, այլ մենք պետք է գնանք դեպի մեծությունները, դա մեր հարստությունն է, որ մենք պետք է կուտակենք տարի։ Շատ շնորհակալ եմ ձեր ջերմ խոսքերի համար, կա որևէ հարց, որով չկա որևէ հարց, այսպես ընդհատվեց մի անգամի։ Շնորհակալ եմ շատ։ Ես չեմ կարող մի հարց չտալ։ Խնդրեմ։ Գուցե ավելորդ համարձակություն սանկալվի ձեր կողմից, բայց
հերոսատեսությունում, հա, աշխատելու այս տարիների ընթացքում, որքան որ առիթ է եղել երաժիշտների կամ ասենք մեկ այլ հաղորդավարների լրագրողների հետ շփվել ու հանկարծ տալ Լիլիթ Պիպոյանի անունը, ես նկատում եմ, որ այդ մարդկանց կողմից ցեկ քիր արձագանք է ստացվում։ Այդ նեծություն բառը շահարկվեց եւ բոլորը կարծես ընկալում են այսպես, «Օ, Լիլիթ Պիպոյան դա արդեն առանձին թեմա է»։ Ինչու՞։ Չգիտեմ, բայց ես ասում եմ, ինչեւ այսօր այդպես ընկալել է։ Ինչ առումով։ Կա ինչ-որ մի բան, որ դուք էլ եք դա զգում ձեր մեջ, կտրված եւ անջատված լինել, հա, ընդհանուր ֆոնից։ Հա, դե կա, հա։ Այ ասեք, ասեք, այսօր եմ ուզում իմ հարցը։ Չէ, բայց ինչ ասեմ, դե ախար դե ինչ ասեմ, ասենք ես շատ սիրում եմ պոպուլյար երաժշտություն, չէ, իսկապես պոպուլյար երաժշտությունը ես սիրում եմ։ Այո։ Ու լսում եմ շատ, բայց իմ տեսակը մի քիչ դե ուղղակի ժանրային տարբերություն կա, մի քիչ տարբեր է։ Այսինքն ես բոլորը միսի բան եմ հասկանում, մարդիկ։ Չէ, չէ, գիտեք ինչ, հետո ես ասենք բանի մինուսով ելույթ չեմ ունենում։ Միայն կենթանի նվագակցություն։ Հա, իսկ ասենք թե հավաքական համերգները ենթադրում են մինուսով երկելը կամ պլյուսով, չէ՞։ Այո։ Ու այդտեղ ստացվում է, որ ուղղակի տեխնիկապես մի տեսակ ես չեմ համընկնում այդ ֆորմատների հետ, դրա համար դուրս եմ մնում դրանից։ Ոչ թե միտում նա, որ ես ինքս ինձ չեմ դնում առանձին։ Ուպս։ Չթողնենք հանգիստ, ես իմ հարցի պատասխանը ստացա։ Բայց ի՞նչ աշխատի։ Ոչինչ, հիմա ինքը կաշխատի, խնդիր չէ։ Ես ուղղակի մինչ այդ մի հարց տամ Աննային, լավ, եթե կարելի է, քանի որ ես հասկանում եմ, որ եթե ես մի հարց ելավել տամ այս թեմայի վերաբերյալ, արդեն միամիտ մարդու տպավորություն կթողնեմ։ Գիտեմ, որ սպասվում է նոր ծրագիր, Cafesjian Center-ը, հա, բավական արդեն երկար ժամանակ հանդես է գալիս երեխաներին դեպի արվեստ վերելու նախաձեռնություններով եւ այլն եւ այլն։ Մի քիչ մանրամասն խնդրում եմ սրա մասին պատմենք, մանավանդ որ գիտեմ նոր տարվա շեմին հետաքրքիր ծրագրեր կան։ Ես կասեմ, որ այո, Cafesjian Արվեստի Կենտրոնը պատրաստվում է ամանորին, պատրաստում է ամանորյա ծրագրերին, նախ կուզենայի ասել, որ ունենալու ենք երկու ամանորյա համերգ։ Ամանորյա դասական համերգ եւ ամանորյա ջազային համերգ, որը կլինի Հայաստանի պետական ջազ նվագախմբի մենահամերգը։ Երկուսն էլ կնվիրված կլինեն ամանորին եւ Սուրբ Ծննդյան տոներին։ Բացի այդ, նոյեմբերին մեկնարկեց մեր մանկական ծրագիրը ստեղծագործականություն ու երևակայություն, որը շատ հետաքրքիր ծրագիր է եւ որը ես կուզենայի պարզապես Պետք է կարելի տվեք ես ցուցադրեմ։ Ծրագիրը նախատեսում է, կարող եք նույնիսկ բացել, սա իրականում մի թղթապանակ է, որը մենք բաժանում ենք երեխաներին, որոնք գալիս են մասնակցելու մեր ծրագրին, երեխաները նկարում են, առնչվում են արվեստի հետ, այս ամենը տեղի է ունենում չեխ արվեստագետ Իվանա Շրամկովայի ցուցադրության շրջանակներում։ Մեզ համար այս ծրագիրը շատ կարևոր է, որովհետև մենք սերտացնում ենք թանգարան դպրոց, թանգարան ընտանիք կապը դրանով եւ ունենում ծրագիրը ընդանում է շաբաթական 2 օր, 3 շաբթի օրերը մենք ունենում ենք այցելություններ դպրոցներից, իսկ շաբաթ օրերը նախնական գրանցմամբ ընտանիքներ երեխաների հետ։ Այո, ուզում եմ դա հատկապես շեշտել, հարգելի երիտասարդ ծնողներ, նրանք ովքեր 6-ից 12 տարեկան երեխաներ ունեն, ասել, որ չգնացինք, որովհետև թանկ էր, չգնացինք, որովհետև չգիտեինք, հա, սրանք արդեն երկրորդական բաներ են դառնում, քանի որ բացարձակ անվճար, այո, հիմքով դու կարող ես զանգարել այն հեռախոսահամարով, որը հիմա Աննան կասի, ձեր երեխային գրանցել շաբաթօրյա հանդիպմանը, ու հաստատ ձեր երեխան կունենա իր կյանքում մի այնպիսի բացառիկ ու գեղեցիկ օր, որը հաստատ երկար ժամանակ չի մոռանա, նախ դա շփումն է արվեստի հետ, հետո ինչ որ բանինք դուրույն սեփական ձեռքերով անելն է, խնդրեմ հեռախոսահամարը հիմա 54192 հեռախոսահամարին կարելի է զանգահարել, հավելեմ, որ առաջիկա պարապմունքները երեխաների հետ կլինեն ամանորյա թեմաներով անշուշտ։ Շատ բարի։ Եվ վերադառնալով համերգին, ձեր Լիլիթ արդեն խոսեցինք, հա, երկու ձայնասկավարակների մասին, որոնք առայժմ ձայնասկավարակ չեն, հա, միայն նյութեր կան, առաջիկայում դուք արդեն ակնկալում եք դրանց։ Այո, այո, անպայման։ Մեկը արդեն համարյա պատրաստ է իմ ստուդիա մտնելուն։ Հասկանալի է, գործիքային մասը արել եմ, պատրաստ է։ Ես կարծում եմ, որ Գարնանը կսկսեմ ձայնագրել, երևի ամռանը կամ հաստատագույն դեպքում։ Հա, հաստատագույն դեպքում աշնանը լույս կտեսնի մեկը։ Մյուսն էլ դրանից հետո։ Շատ լավ, այ գործիքային աստիկ, ու ես մի անգամից հիշեցի, որ վաղվա համերգում սպասվում են Լիլիթ Պիպոյանի հեղինակային գործիքային ստեղծագործությունները։ Հա, ես ուղղակի չիմանալուց եմ կարծես թե հարցնում, սա ձեզ համար նոր մի ուղություն է, թե արդեն վաղուց սեփականը դարձավ։ Չէ, նոր մի ուղություն է։ Եվ ուրեմն ինչը բերեց դրան։ Ինչու՞ չգրվեցին խոսքեր այդ ստեղծագործությունների համար։ Դե գիտեք, խոսքերը գիտեք ինչ, խոսքեր գրելը ինձ համար առնչված է
խստագույն կերպով, ասենք Մուսայի ներկայության հետ։ Եթե նա մոտակայքում չի պտտվում, որ մնում է երաժշտությունը, երաժշտության համար ես դրա կարիքը չունեմ, ասենք այդ մատներս երբ դնում եմ ստեղներին, արդեն ինչ-որ տենց խորքային պաշարներից դուրս է գալիս դա։ Իսկ խոսքերի հետ փոխհարաբերությունները մի քիչ բարդ են։ Երաժշտության Մուսան, այսինքն մուստական ստատուս ունի փաստորեն ձեզ մոտ, իսկ խոսքերը պիտի հրավիրովիրի։ Կաչում, կաչում ես, ինչ չի որ գալիս։ Դրա համար ես էլ մտածեցի, բայց օրինակ գործիքային էլ շատ սիրում ու տենց համ էլ վերջերս շատ եմ մտերմացել համակարգչի հետ ու ինձ գրվեց, հետո ու հիմա քանի որ բանը, հետո գիտեք ինչ, ահա հիշեցի, գաղափարը ինձ տվեց մի մարդ Նյու Յորքում կայացած համերգից հետո, երբ ինձ հետ նվագում էին Ջուլիարդի ուսանողները, շատ բարձր մակարդակի երաժիշները էին, փայլուն էին օրենքի նվագում, այնքան լավ, որ ու մի քանի հոգիից դրանց հետո ասացին, որ ախր այդպես լավ երաժիշներ արժի, որ իրենք էլ մի որևէ գործիքային բան կատարեն, ու դա տենց տեղ արեց, ու հիմա արդեն իրականացավ։ Լիլիթ, ինչ են ձեզ տալիս շրջագայությունները, ելույթները արտերկրում։ Նա դե ինչ է գալիս։ Այսինքն դրանից հետո, օրինակ, երբ գալի լինում է վերադարձ Հայաստան ու Երևան, կա ինչ-որ տպավորություն, որը գուցե ծնում է երաժշտություն։ Դա տալիս է թարմություն հայացքի, տալիս է աշխարհայացքի լայնեցում։ Դու հասկանում ես, որ գոյություն ունի մի մեծ աշխարհ, որտեղ կան, եթե երաժշտության մասին ենք խոսում, փայլուն երաժիշտներ, կա տարբեր մտածողություն, կա մեզնից տարբերվող հսկայական ահռելի մի աշխարհ, ու երբ որ դու դրա հետ մի քիչ առնչվում ես, դու շատ հարստանում ես դրանից հետո, գալով տուն, վերադառնալով տուն, վերադառնալ տուն դա կարևոր բան է շատ, բայց գալիս ես արդեն թարմացած, նոր, լցված տպավորություններով, ճաշակի ձևավորվում, տարբեր բաներ ես տեսնում, մարդկանց հետ ես շփվում, ասենքա կաղապարված չես մնում, կարևոր բան է շատ։ Եվ իմ եզրափակիչ հարցը, Լիլիթ Պիպոյանի ստեղծագործությունները մտքի թե սրտի աշխատանք են։ Սրտի եւ մտքի։ Ամեն դեպքում սիրտը գնաց առաջին հորիզոնական։ Շատ լավ։ Հարգելի հեռուստատեսողներ, վաղը սրտի եւ մտքի աշխատանք է Լիլիթ Պիպոյանի, եւ իհարկե ոչ միայն նրա ստեղծագործությունները, բայց ամեն դեպքում առաջնային պլանում, հա, ունենալով նրա կերպարը որպես երգչի, որպես կոմպոզիտոր ու արվեստագետ, դուք հնարավորություն ունեք վայելելու վաղը Գաֆեշյան արվեստների կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում, ես պիտի անգիրանեմ այս արտահայտությունը, երեկոյան ժամը 20-ին, ինչպես արդեն նշեցի, դու կարող ես նախապես գնալ, պատվիրել տոմսեր կամ գնել, մանավանդ կարծում եմ 120 տեղանոց դալիչի համար արդեն երևի մի քիչ ուշացած կլինեք, այնպես որ պետք է շտապել, ի դեպ երկուսից էլ շնորհակալություն այս երկու տոմսերի համար, ես այն բացառիկ երջանիկ մարդկանցից եմ, ովքեր այդ 120-ի մեջ կլինեն։ Այս պահի մենք ունենք հնարավորություն եւս մեկ տեսահոլովակ դիտելու Լիլիթ Պիպոյանի կատարումներից Միլաժ, ըկի իման վրա նկարահանված, դուք դիտեք, ես եմ ասում եւս մեկ անգամ շնորհակալ կաուցին մաղթում եմ վաղը հիասքանչ գեղեցիկ համերգ, չեմ կասկածում, որ այդպես է լինել, ուստի կհանդիպենք վաղը, խնդրեմ հարգելիներս։ Ես քեզ մի հեզ գտոտ որպես, մի ջինջան ջինջ պատգամ տամ, ծավից դավից մրասանտես, ու միշտ անվիշտ ու պարթան։ Քեզ ինչ թե ինձ բաժին մնա, քոլեր ու բեր դարաբան։ Ես իմ դեսվեմ կյանքում անմահ եվ երկև վեր և պրգան։ Դու մի ալար մի լար, հանգին այս կույրան բույր գիշերով, Ki torim o kis ke voske ushero kez insteins bajin kolero be narapan yesim des chem kyan kuman ma yev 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 parakan Thank you.
ես մի ես կթոտ մորպես, մի ջինջան ջինջ պատկամ տամ։ Ցավից դավից մնասանտես, ու միշտ անվիշտ որդամ։ Քեզ ինչ թե ինձ բաժին մնա, քոլեր ու բեր դարաբամ։ Ես իմ դժխեմ կյանքում արմա, եվ երկև վերք եվ պրգամ։ Ես իմ դժխեմ կյանքում անմա, եվ երկ, եվ վերկ, եվ պրգամ։ Դու մի ալար, մի լար, համգին այս կորան բույր գիշերում։ Երկի դերքի թողիր, հոգին ծացկեր, ոսկեր։